Բարի օր, սիրելի հերոստատի դող։ Բարի օր, սիրելի գործընկերներ, ձեզ հետ է Շաղիկը եւ այսօր շատ հետաքրքիր եթեր ենք ունենալու, որովհետեւ ես պատրաստելու եմ քաղցր շատ հանրաձանոտ ուտելիք, որի անունն է քունաֆե։ Քունաֆե կամ քունաֆե, ինչպես կուզեք հնչեն, բայց գիտեմ, որ բոլորդ արդեն լսած եք, որովհետեւ ինքը համաշխարհայինորեն շատ հանրաձանոտ քաղցր է եւ արդեն Հայաստանում բոլորը գիտեն։ Ինչպես որ տեսնում եք, արդեն ունենք ստեղ խմոր, որի անունը կատայֆի խմոր է կամ քունեֆեի խմոր նորեն կարող ենք ասել, որովհետև ինքը շուկայում այսպես է ծախվում, թել-թել, ինքը պատրաստված է մի քիչ ալյուր, մի քիչ ջուր, մի քիչ շաքար եւ հետո թել-թել է եղած։ Շատ տեսակի քաղցրներ կարող ենք օգտագործել այս խմորը եւ նույնիսկ շատ ուտեստներ ենք պատրաստում եւ հետո կատայֆի խմորի մեջ ենք թաթախում եւ դենց ենք տապակում, օրինակ շրիմպը եւ այլն երավերը, այդ ամենը այս խմորով է։ Խմորնից պատրաստ է, մենք հիմա պետք է գարակը հալեցնենք եւ մի քիչ սաֆրան ավելացնենք վրան եւ իր հետ շաղենք։ Բայց սաֆրան օգտագործելը անհրաժեշտ չէ, այսինքն շատեր գնեն արան սաֆրանի եւ ինքը կստացվի մի քիչ թեղին, քույնի։ Եթե սաֆրան օգտագործենք, լինում է քույնը մի քիչ նարնջակույնից կարմիր եւ համի հետ էլ անշուշտ մի քիչ տարբերվում է։ Ստեղ տեսնում եք կարակ 300 պակետն եմ վերցրած։ Ստեղ ունենք պանիր, անշուշտ պանիրի մասին էլ հետաքրքիր է, որովհետեւ ամեն տեսակ պանիր չեն կարող օգտագործել քունեֆեին, կամ պետքա լինի ակաուի պանիր, կամ պետքա լինի նաբլսի պանիր, կամ պետքա լինի կոնե մոցարելա։ Նույնիսկ կարող եք խառնուրդ օգտագործել։ Բայց եթե ակաուի պանիր կամ նաբլսի պանիր պետքա օգտագործենք, պետքա ջուրի մեջ դնենք սկիզբեն։ Այսինքն ես միջև հիմա արդեն նախապես 4 անգամ 5 անգամ լվացել եմ այս պանիրը, ինչքան իր աղը դուրս կա, այդքան ինքը կպապկի եւ հետո շատ աղոր գհալի։ Դրա համար միշտ այս տեսակ պանիրները պետքա լվանակ, որպեսզի ինքը, եթե ճաշենք, օգտագործում հալվի։ Աստեղ տեսնում ենք արդեն լիմոնի հյութ, որը շիրային ենք օգտագործելու, շաքարի շիրային։ Աստեղ տեսնում եք մի քիչ վարդի ջուր, որը շիրային նորեն օգտագործելու ենք։ Մի թեթև սաֆրան արդեն պատմել ենք իր մասին, մենք օգտագործում ենք կոտանի սաֆրանը եւ մի փոքր արդեն ես մանրացրած բիստագունը, որը զարդարելու համար հետո օգտագործելու ենք։ Սիրելիներս, այս կարակը տանում ենք հալվի։ Իսկ ինչի ենք տանում հալվի, որովհետեւ ես պետքա շաղեմ խմորի հետ շատ լավ, ինքը պետքա այդ խմորի հետ լավ լուծվի։ Այս սաֆրանը ընդհանրապես ամեն մարդ ստեփիմը կամ քայլիմը ինքը կավելացնի։ Ես ուզում եմ ավելացնել կարակին, որպեսզի երբ որ կարակ խառնեմ մեր խմորի հետ, արդեն այդ քույնը եւ սաֆրանը եւ համը տարածվի։ Այսինքն, ըստեղ պատրաստ է սաֆրանը, սպասում է, մինչեւ կարակը հալվի եւ իրեն վրա ավելացնենք։ Արդեն մեր կարակը հալվում է, մի փոքր ավելացնենք, մինչեւ ցենոցները տնեմ։ Սիրելիներս, մեր կարակը արդեն հալվեց, ես ուզում եմ մեր սաֆրանը ավելացնեմ իր վրա։ Արդեն որ ավելացնում եմ, ինքը հիմա պետքա քույնը դա։ Մի թեթև խառնում եմ։ Ուզում եմ մի քտալ այս մեր տապակի վրա դնեմ։ Մնացածը արդեն կտնենք խմորի վրա։ Հիմա մի հատ խառնում ենք, շատ լավ։ Հոտը ինչ լավն է։ Նաև մի խառնում ենք, այդ ամեն սոսը պետքա խմորի մեջ մտնե։ Եթե կարող եք ձերքով էլ բացել, շատ լավ կլինի, ինքը որ տարածվի։ Սիրելիներս, սկսեցինք։ Հիմա սկսում ենք այսպես բացել համորը, տապակ վիճակով տանել։ Իմիջայլոց մենք կարող ենք փուրի մեջ էլ անել քնաֆեն, բայց որովհետև ես ուզում էի ավելի հստակ ցեզի ցույց տալ, ինչպես ենք պատրաստում, ուզեցի տապակի վրա էլ անել, որով տապակի վրա էլ է շատ հեշտ պատրաստվում։ Միան կարևորը ճիշտ քայլերով անենք եւ ճիշտ համերով։ Վերջավորության շատ հեշտ է։ Եչ տանում ենք, հետո տապակացնում ենք։ Շատ մարդկա շատ փարակ կնե, դուք նայած ձեր նախընտրանքին կարող եք նույնիսկ փարակ անել։ Այս ավելացնում եմ եւ մի թեթև տապակացնում եմ։ Խմորի մասը արդեն պատրաստ է։
Hei, ma trei noțiune răsane, vor bani rane. Sirelineres, hamori masa are lenk, hima, veți numenc, e bani rane, veți num. E mi-a trei noț, vor vedea betka, cercov, jazmem, e ftenem. Norit, trei noțe în hacnum. Bine ați zic. Hima, ai spus cercov, betka, jazmem. Եվ խմորին վրա դնեմ։ Ես կարող եմ ես գործողությունը սկիզբն անել, բայց ես ուզում եի ձեզ ցույց տալ, որպեսզի երբ որ բաները քնեք, դուք իմանաք ինչպես է քանելու, ոնց է քանելու։ Մարդկա կունեն երկու երեսով անում, այսինքն կարող եք դուք խմորը անել հետո բաները, հետո ետ խմոր, եւ կարող եք միան խմոր եւ բաներ։ Ես այսօր ձեզ ցույց եմ տալու խմոր եւ վրան բաներ։ Բայց հետո հետաքրքիրա, որ լալուց հետո կամ պատրաստ լինելուց հետո մենք իրեն մուսկոմ ենք դարձնելու։ Եվ մուսկոմ դարձնելուց հետո շիրան պետք է բարբենք վրան։ Ահա, պանիրն էլ թվեցի։ Ես ուզում եմ մի քիչ լավ դիշտ տարադամ եւ հետո պետքա ցերկով մի թեթև ջսմեմ։ Սենտերը, այսինքն մեջտեղը պետքա շատ լինի եւ ծայրերը ավելի քիչ։ Ահա։ Այս դժվար մասը, այսինքն ամենադժվար մասը անցավ, արդեն հիմա պիտի տնենք եփելու եւ հետո շիրան անենք։ Բան չմնաց անելու, տեսակ ինչքան հեշտ է։ Տնում եմ այստեղ, միացնում եմ։ Հիմա, միջով որ քնեֆեն պատրաստ լինի, մենք շիրան ենք պատրաստելու։ Եվ միջալոց մենք կարող ենք փոխել տեղերը։ Եվ այսպես անենք, ինքը հանգիստ եփի, մենք էլ շիրան պատրաստենք։ Ուրեմն, այստեղ ունենք մի բաժակ ջուր, եւ մի բաժակ շաքար։ Հալածնելու ենք լավ։ Արդեն մեր շիրան պատրաստվում է, կարող ենք ավելացնել լիմոնի հյութը։ Իսկ վարձի ջուրը ամենավերջում եմ ավելացնելու։ Հիմա թողում ենք մի 4 րոպե, որ լավ հալի շաքարը եւ մի քիչ թանձրանա։ Իմիջալոց արդեն տեսնում ենք մեր քնաֆեն լինումը։ Մի փոքր այսպես ենք անում, որպեսի սկսի եփել։ Սիրելիներս, արդեն մեր շիրան պատրաստ է։ Ուզում եմ ավելացնել վարդի ջուրը։ Եվ արդեն մարել։ Շիրանից պատրաստ է մի կողմ։ Հիմա արդեն տեսնում ենք մեր քնաֆեն քրետը եղել է։ Կարող ենք նույնիսկ սպաթուլայով մի հատ նայել ծայրերը։ Լավ։ Հիմա ամենահետաքրքիր մասը։ Վերցրում եք մի հատ ափսե, ձեր ուզած ափսեն կարող է լինի, եւ այսպես վրան ենք դնելու։ Ինչի ենք դնում, որովհետեւ շուր դանք։ 1, 2, 3 Այս արդեն տեսակ։ Հիմա շիրան ենք ավելացնելու իր վրա։ Յամի։ Իմիջալոց, ես տապակով արեցի, բայց դուք բուրն էլ շատ հանգիստ կարող եք անել, այսինքն մի քիչ ավելի հեշտ է բուրը, որովհետև պանիրը ցեր ուզածով հալվում է։ Եվ երբ որ բաները հալվի, դուք կարող եք արդեն դուրս հանել։ Ես հիմա այս շիրան բոլորը չեմ տնելու, տեսակ, ես մեկ բաժակով մեկ բաժակ եմ արած, բայց եթե ճիշտ այս չափն եք անել, կարող եք կես բաժակ էլ անել։ Արդեն հերիքի։ Տանում ենք, հետո սենցենք անում մի հատ։ Եվ պատրաստ է։ Հիմա տնելու ենք պիստակը, կարող ենք մեր ուզած ձևով դիզայն անել։ Ես ուզում եմ այսպես անել։ Դե ինչ, մի հատ կտրենք նայենք։ Անհամբեր ենք, չէ՞։ Այս կարակսի
տեսնում են ինքը պետք է այսպես լինի բաները հալած տեսակ սիրելիներս ինչքան համեղ աստացվում այսպես պետք է կունեն իրա բաները հալվի եւ մենք ուտենք սիրելիներս ես նույնիսկ անգույզով կունեմ անում եթե ուզում եք մի օր ենել կպատադրեմ ոնց ենք անում անպայման կպատրաստեք եւ եթե լավ ստացվի եւ հավանեք ինձ կգրեք որ ես իմանամ ձեզ բարեխորհ եմ մաղթում ցտեսություն